Դեկտեմբեր 20-ի պատարագն է, Սուրբ Գայանե վանքում պատարագիչը Տեր Զաքարյա ծայրագույն վարդապետ Բաղումյանն է, Հայաստանում երրորդյա սուք է հայտարարված։ Հայոց Հայրապետի տնօրինությամբ դեկտեմբերի 20-ին բոլոր եկեղեցիներում Սուրբ պատարագի ավարտին հոգեհանգստյան արարողություն է կատարվում Արցախյան պատերազմում նահատակված հերոսների հոգիների խաղաղության համար։ Սուրբ Գայանե վանքում վեհափառ հայրապետը ներկա է պատարագին, առավոտ վաղ Գարեգին II եռաբլուր է այցելել, աղոթել մեր զինվորների հոգիների հանգստության համար։ Հայոց հայրապետը հորդորում է համազգային ուժերով միասնական ոգով դիմագրավել ներքին ու արտաքին մարտահրավերներին։ Անուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Սիրելի հավատավոր զավակներ մեր, այսօր վերստին ոգեկոչում ենք լույսի շատակը հայրենիքի համար զոհված մեր զինվորների, աշխարհազորայինների եւ զորահրամանատարների, ովքեր Արցախյան պատերազմում խիզախաբար պայքարեցին անարգ թշնամու դեմ եւ իրենց թանկագին արյան հեղումով ընդունեցին նահատակության անթառամ պսակը։ Քաջարի սխրագործություններով նրանք անմահացան մարտի դաշտում եւ ժառանգեցին հավիտենական կյանքի պարգևը, ինչպես խոստացավ մեր Տեր Հիսուս Քրիստոս ասելով. Արդ ես նրանց հավիտենական կյանք կտամ եւ նրանք հավիտյան չեն կորչի։ Տերունավանդ խոստումին ապավինած մեր սիրասուն զավակները իրենց կյանքն ընծայեցին հայրենիքին եւ անօրինակ սխրանքներով զարդարեցին հայոց ազատամարտի նորագույն էջերը։ Հայ ժողովուրդը կրկին հերոսներ ծնեց, ովքեր բարձր ու լուսաշող տեղ գրավեցին հայոց տարեգրության մեջ եւ երկնքում դասվեցին բոլոր ժամանակներում վասն հավատո եւ վասն հայրենյաց մարտնչած ու նահատակված քաջերի կողքին։ Մեր հերոսները զոհվեցին Արցախայության ազատ ապրելու արդար իրավունքի եւ հայրենիքի խաղաղ, ապահով եւ բարոր կյանքի տեսիլքով, պատգամելով մեզ աննկուն լինել ոգվով եւ արիաբար պայքարել հանուն մեր ազգային նպատակների իրագործման։ Սիրելիներ, վիշտն ու սուքը Աստված փարատում է իր Սուրբ Հոգու մխիթարությամբ եւ սփոփիչ զորությամբ։ Նա շնորհն ու կարողությունն է պարգևում, որ վեր հառնենք նեղություններից ու դժվարություններից, Քրիստոսի նման հարություն առնենք մեր պատմության հերթական Գողգոթայից եւ վկայենք աշխարհասփյուր մեր ժողովրդի ներուժը, Աստվածապարգև մեր հավատն ու ամուր կամքը, նոր կյանք կառուցելու մեր եզակի վճռականությունը, համազգային ուժերով եւ միասնական ոգով ներքին ու արտաքին մարտահրավերներին դիմագրավումը, քաղաքական եւ հասարակական ճգնաժամի հաղթահարումը պիտի լինեն մեր արժանի տուրքն ու խոնարհումը նահատակ հայորդիների շիրիմներին։ Ներկա բարդ իրավիճակում զգաստության եւ ողջախոհության պահպանումը մեր նահատակների կորուստը արժանավայել սքալը եւ սուքը
չքաղաքականացնելը պիտի լինեն նվիրական հարգանքի ճշմարիտ արտահայտությունը մեր հերոսների անմոռաց լույս հիշատակի առջև։ Ազգային համերաշխությամբ ու համընդհանուր շահերի վսեմ գիտակցությամբ ապրելու ու արարելու մեր ընթացքը պիտի լինի պատվաբեր շարունակությունը մեր զավակների քրիստոսանման անձնազոհության։ Արդ մեր նահատակ հերոսների անմար լույս հիշատակի առջև վերահաստատենք հայրենանվիրումի ու ազգանվիրումի ուխտը։ Թող ազգի ու հայրենիքի հանդեպ նրանց պարտքի գիտակցությունը, հանձնառության և զոհաբերության ոգին օրինակ դառնան պետական ու քաղաքական այրերին և համայն մեր ժողովրդին, անսակարգ նախանձախնդրությամբ և անձնուրաց զոհողություններով ամեն կարելին ներդնելու մեր հայրենիքի բարոր ու շեն կյանքի կերտման և մեր պետականության ամրապնդման համար։ Չվտանգենք մեր պետականությունը անխոհեմ քայլերով, չգերադասենք անձնական շահերը, այլ գործենք հանուն մեր ժողովրդի ու հայրենյաց անկորուստ պահպանության, զորացման ու առաջընթացի։ Միայն ուժեղ պետությամբ է հնարավոր հավերժացնել մեր ինքնությունն ու լինելությունը, նաև մեր քաջորդիների հիշատակը։ Ի խորոց սրտի աղոթենք, որ ամենագութն Աստված հանգստություն ու երանություն շնորհի քաջաբար զոհված մեր սիրասուն զավակների անմահ հոգիներին։ Աղոթենք, որ գթառատ Տերն իր սուրբ հոգով սփոփի մեր հերոսների ծնողների, կանանց ու զավակների սքացյալ սրտերը և մեր բոլորի վշտակիր հոգիները։ Թող այլևս սուգն ու տխրությունը չմթագնեն մեր ազգային կյանքը, ողբերգությունները չպատուհասեն մեր ժողովրդին և Աստծուն ապավինած ու ազգովին համախումբ կերտենք լուսավոր գալիքը հայրենյաց և համայն հայության։ Փառք և երիցս փառք մեր նահատակ որդիներին, խոնարհում, մշտահունչ աղոթք և բյուր օրհնություն մեր հերոսների լույս հիշատակին։ Այժմ, սիրելիներ, այս զգացումներով աղոթենք և հայց վերառաքենք արբարեգութն Աստված ասելով. Քրիստոս որդի Աստուծո, որ ներաղամիտ ես ու բարեգութ, ընդունիր մեր աղոթները և ունկնդիր եղիր մեր խնդրանքներին։ Արարչական սիրովդ գթա Արցախյան պատերազմում հայրենիքի պաշտպանության համար նահատակված մեր հերոս զինվորների և զորավարների հոգիներին։ Լույսերիդ մեջ աչակողմյան դասում ընդունիր նրանց քո սրբերի հետ միասին և պարգևիր երկնքի անվախճան արքայությունդ։
ամենախնամ Տեր, քո աստվածային ազատությունը պարգևիր մեր գերիներին, որպիսի օր առաջ նրանք ապահով տուն վերադառնան, քո ամոքիչ եւ կենթանարար սիրով օրհնիր եւ բժշկություն պարգևիր նաեւ վիրավորներին ու ապակինվող բոլոր անձանց, եւ քո Սուրբ Հոգու մխիթարիչ զորությունը պարգևիր որդեկորույս ծնողներին, սկակիր հայրերին ու մայրերին, այրիացյալ կանանց ու որբացած մանուկներին, նրանց հարազատներին եւ վշտակիր համայն մեր ժողովրդին, բարերար եւ բազումողորմ Տեր, քո հայրական խնամքով եւ ամենախնամ Սուրբ աչովդ պահպանիր մեր ժողովրդին սիրով միաբան Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում եւ զորացրու մեր հոգիները հավատքով ու հույսով, որպեսզի քո օգնականությամբ այս ծանր ճգնաժամը եւս հաղթահարենք, հեռացրու մեզանից ատելության ու բռնության չարիքը եւ շնորհիր համերաշխության ու եղբայրսիրության ոգի, որպեսզի ազգովին համախումբ շենացնենք ու զորացնենք մեր հայրենիքը եւ հանապազգ գոհությամբ օրհնաբանենք քեզ, Հոր եւ Սուրբ Հոգու հետ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Օրհնյալք եղերոքի շնորհած Սուրբ Հոգուին, երթայքի խաղաղություն եւ Տեր Հիսուս եղեցին ձեզ ընդամենեսյան, ամեն։